Սուտ է, թե Հայաստանի զինուժը կես գիշերից հետո գրեթե մեկ ժամ կրակի տակ է պահել ադրբեջանական դիրքերը։ Բաքվի մեղադրանքն այս առավոտ է հերքել Հայաստանի պաշտպանական գերատեսչությունը։ Ամեն դեպքում նրանք լարվածության միտում ունեն իրականացնելու առաջնագծում։ Ադրբեջանի ՊՆ-ն հայտնել էր, թե իբր Նախիջևանի ուղությամբ է Հայաստանի բանակը կրակ բացել։ Այդ ուղությունը Ադրբեջանը միշտ է ներկայացնում որպես թիրախավորված հատված։ Դրանք հավանական այն ուղություններն են, որոնցում հնարավոր է գործողությունների կատարում, լարվածության մտցնում, հավանական ուղությունները, դրանք նույնն են մնացել եւ այնտեղից էլ ճնշումները կատարվում են, որովհետեւ իրաք ժամանակին ստեղծել են դրա համար անբավարար ուղություններում իրաց գերիշխող դերը եւ այսօր իրանք օգտվում են դրանից։ Սա ադրբեջանական երկրորդ ապատեղեկատվությունն է վերջին երկու օրում։ Վերջին մեկ ամսում 10 անգամ հրադադարի խախտման կեղծ մեղադրանքներ է ներկայացրել Բաքուն։ Պարբերականությունը ինքը սովորականից մի քիչ ավելի մեծ է, բայց ինքը դեռ չի հասել այն պարբերականության, որով մենք պետք է եզրակացություն անենք, որ ինչ-որ մարտական գործողությունների սկիզբ համարեն կամ լայնամասշտաբ, թե փոքրամասշտաբ, թե լոկալ, ոչ ոչ ուզում գնահատական տանտրան։ Ընդհանրապես ճնշում է ռազմական փորձագետ Գրիգոր Իսահակյանի, կերտ մեղադրանքներով հասարակությանը տեղեկատվական տերրորի է փորձում ենթարկել Հայաստանի իշխանություններից նոր զիջումներ կորզել Բաքուն։ Ճնշման մին եղանակնա, որ արդեն երկար ժամանակա օգտագործվում է, ազդում է եւ հանրության վրա, եւ քաղաքական դաշտի վրա, եւ ամեն մի կարեւոր ուղղության վրա, որի համար պետք է որոշում կայաց։ Գնդապետը չի կարծում, թե այս փուլում էսկալացիայի կգնա Բաքուն, չնայած զորավարժություններով ու համալրումներով ակնհայտ պատրաստվում է դրան։ Խոսել գործողությունների սկսման մասին շուտ է ալը։ Պետք է դաշտը գնահատվի, իրավիճակը գնահատվի, հետո նման եզրակացություն։ Ես տարի չեմ դիտարկում ես նման բան։ Հերկման վերջին բոլոր հաղորդագրություններում Հայաստանի պաշտպանական գերատեսչությունը հիշեցնում է հրադադարի խախտումները հետաքննող մեխանիզմ ստեղծելու Նիկոլ Փաշինյանի առաջարկի մասին։ Ըստ Սահակյանի, Բաքուն երբեք չի համաձայնելու դրան։ Ես պայն չեմ դիտարկում, որ ինքը կհամաձայնվի այդպիսի մեխանիզմներին, որովհետև դա իրաց պետք չի, պարբերաբար լարվածության մտցնելը, դա հենց իրաց քաղաքականության մեջ է մտնում, և դրա հանձնելը այդ մեխանիզմի, որը չէ այլ միջազգային կառույցներին կամ այլ դիտորդներին, իրաց նպատակների մեջ չի մտնում։ Կերտ մեղադրանքներից առաջ Բաքուն զորավարժությունների է ուղարկել բանակի հատուկ ստորաբաժանումներին։ Դրանք Ղազախստանում մարզվում են 5 երկրների հատուկ ուժերի հետ, այդ թվում Թուրքիայի և Պակիստանի։ Ալբերտ Սերոբյան, Նորայր Հակոբյան, Հայլուր։